Հրաչ Մուրադյանի դուստրն այսօր դարձավ 1 տարեկան, ընտանիքն այս օրերին Հայաստանում է։ Հաղորդավարը առաջին անգամ լուսանկար է հրապարակել ու ցույց տվել Միայի դեմքը։ Արդեն 1 տարի է ես ու մամատ մեզ համար առաջնային ենք դարձրել քո գոյությունը։ Մի տարի առաջ քո լույս աշխարհ գալուց հետո, երբ մամատ վերականգնվում էր ու ես քեզ պիտի առաջին անգամ լողացնեի, ծնկներս թուլացան։ Ձեռքերիս մեջ ուժ չմնաց, բայց դա մի քանի վարկյան էր։ Դրանից հետո ես ամենաուժեղը դարձա։ Մաման մեզ միացավ մի քանի ժամից, որ մենք միասին քեզ ծանոթացնենք աշխարհին։ Այդ ընթացքում մաման ու ես կարծում էինք, որ քո ու այս մոլորակի այլ բնակիչների վիրտուալ ծանոթությունը պետք է հետաձգել այնքան, որքան հնարավոր է։ Հիմա ժամանակն է։ Այս աշխարհում դու անմնացորդ քեզ սիրող երկու մարդ ունես՝ ես ու մամատ։ Մնացածների սերն ու հարգանքն էլ պիտի վաստակես։ Մենք կողքիդ ենք, մնացածը քո անելիքն է։ Ծնունդդ շնորհավոր, իմ աղջիկ, լուսանկարներին կից գրել էր Հրաչը։ Առաջարկում ենք նաև դիտել մի քանի այլ լուսանկար։